Երեք եք բարև բարև, եթե դուք իմ հին պապիշիկներից եք, դուք ճանաչեք այս երկու նկարը, հաստատ։ Ուրեմն, ասեմ, որ մեր դպրոցում անցնելու այսպիսի կոնկուրսին մանվա, մենք նկարներ, խմոր եղեն, պիսի բաներ ենք վաճառելու, որպիսի մյուս դպրոցին գումար տանք, որպիսի նրան կարողանան գրենական պիտույք, սեղաններ, աթոռներ, չէլ չգիտեմ ինչ, գնեն և կարողանան ունենալ լավ դպրոց։ Ուրեմն, ես որոշել եմ իմ նկարները վաճառել։ Ուրեմն, առաջին նկարը սա է։ Դուք կոմենտարիաներում գրեք, թե ինչքանով ամենամոտը, ամենաքիչ ու ամենաշատը կվաճառեն դա։ Առաջին նկարը սա է։ Դուք կճանաչեք այս նկարը, եթե իմ հին պատպիչիկն եք։ Երկրորդ նկարը սա է։ Ես մտածում եմ, սա մի 2000-ը կծախեն, չգիտեմ, 1500 ամենաշատը։ Ամենաշատը դա 2000-ն է, բայց միջինը 1500։ Ուրեմն, սա ես մտածում եմ 500 դրամով կծախեն։ Ճիշտ է, ես շատ եմ տանջվել, որ այս գույնը ստանամ, որտեվ ես այդ ժամանակ ունեի նորմալ գույներ և պետք է խառնեի։ Այսպիսի գույն ստանալու համար ես շատ ուրախ եմ, որ կարողացա այդպիսի փորձանել և ստանալ այդ գույնը։ Ես նաև, քանի որ դպրոցում ենք անցնում ենք, ես կարողացել եմ սա նկարել այդ բուբենի մասին էլ։ Մտածում եմ, սա նույնպես կարելի է վաճառել, գեղեցիկ է, տառերը սովորական են, բայց ես այստեղ ուղղակի ֆրտրել եմ նրանց։ Երկրորդը սա չի, հաստատ։ Երկրորդը սա է, չեմ մտածում, որ սա որպես կուզեն վաճառեն, որտեղ այդքան է գեղեցիկ չէ։ Իսկ երրորդը սա է, մտածում եմ իմ նույնպես 500-ով կամ 200-ով ամենակիչը կվաճառեն։ Այսքան նկարներ ունեմ, նաև ունեմ կտաղ, կտաղեր, հա, ոնց որ տենց է, մեծը, ոնց որ 2 հատ սալներ, այդ չափի, նայք, պատկերացեք, սացիստան, հալավ, այդ 2 հատ այսպեսի, որը այսպես կլներ։ Սենց այդ չափի ես կտաղ էի նկարել, շատ գեղեցիկ է, այնպես որ ես դա չեմ ուզում վաճառել։ Ոբշե, եթե դուք որոշել եք այս ամեն ինչի գները, ուրեմն ես հիմա թվերով կասեմ, դուք կարող եք կոմենտարիաներում գրել, ինչը ինչքանով կվաճառեիք դուք։ Ուրեմն, չէ, չեք վաճառի դուք, այլ ինչքանով կարող են վաճառել մարդիկ։ Ուրեմն, սա առաջին նկարն է, ես մտածում եմ շատ ցույց եմ։ Երկրորդ նկարը սա է, երրորդը սա, ասա նայեք, չորրորդը սա, մի քիչ կանգնած եմ նկարում, որպեսզի հասցնեք, և հինգերորդը, հա, հինգերորդը սա, ես մտածում եմ սա ամենալավ իմ նկարներից է։ Նաև եթե կարողանամ գտնել իմ հին նկարներից լավ նկարներ, դրանք նույնպես կվաճառեմ, որպեսի օգնեմ այդ մարդկանց։ Նաև այնտեղ անցնում է այսպիսի բան, որ դու կարող եք ոչ օգտագործված նորմալ վիճակում, օգտագործված կարելի է անգամ, բայց գոնե մի քիչ լավ վիճակում, հեսա օրինակ ցույց տամ, օրինակ այսպիսի մատիտները, որոնք ձեզ պետք չեն, դուք նորն եք գնել, այսպիսի մատիտներ եթե դուք ունեք, դուք ուղղակի դա վաճառեք, դա անցնելու է 6-րդ դպրոցում, ճիշտ է, դա 2-րդ դպրոցն է, բայց մենք հիմա անցնում ենք դա 6-րդ դպրոցում, որովհետև մեր դպրոցը, 2-րդ դպրոցը վերանորոգում են, դա անցնում է 6-րդ դպրոցում, եթե դուք ուզեք, կարող եք այնտեղ գնալ և օգնել նաև ձեր միջոցներով, սա ռեկլամ չէր ասում, հիմա իմ ընկերները, որոնք ինձ նայում են, հիմա կազգանան, թե ես ինչի մասին էի խոսում։ Ահա, այսքանն էր, այնպես որ ստեսյուն, և մի խորտամ, օգնեք այն մարդկանց, որոնք լավն են, ուղղակի, եթե կարողանում եք, օգնեք, այդպես ասեմ, եթե հնարավորություն ունեք, այն իրերը, որոնք ձեզ պետք չեն, իսկ մյուս մարդկանց կարող են շատ կարևոր դառնալ, օգնեք, ուղղակի բարիություն այս երկրում շատ պետք կգա մյուս օրերում։ Այնպես որ ստեսյուն, ձեր հետ էր Թամարան։